Երեսնամյա օկուպացիայի տարիներին ավերված եւ քայքայված Ղարաբաղը վերածվում է աշխարհի ամենանորարար մարզերից մեկի։ Վերականգնման եւ վերակառուցման աշխատանքներն այստեղ ընթանում են բարձր տեմպերով եւ բոլոր մակարդակներում ներդրվում են ժամանակակից տեխնոլոգիական լուծումներ, սկսած ջրի սպառումը կարգավորելուց մինչեւ ամբողջ քաղաքների գործունեությունը։ Անհրաժեշտ ենթակառուցվածքների ստեղծման գործում ներգրաված են ճապոնական, բրիտանական, իսրայելական եւ իտալական ընկերությունները։ Հիմնական նախագծերը, որոնց վրա մասնագետներն արդեն աշխատում են, խելացի քաղաքներն ու գյուղերն են, կանաչ էներգիան և թվային համակարգը, կառավարման միասնական կենտրոնով։ Из-за того, что эти территории практически были опустошены. Խանիմը պատերազմին ընթացքում այդ տարածքներն ավերվել են եւ փաստորեն այնտեղ ոչինչի աճում, ամեն ինչ պետք է զրոյից սկսել։ Խելացի քաղաքի եւ խելացի գյուղի կառուցումը լավագույն գաղափարներից մեկն է։ Ղարաբաղում խելացի մաս հայեցակարգի իրականացման կարևոր ուղություններից մեկն էլ տեխնոլոգիական լուծումների ինտեգրումն է ձեռնարկատիրական գործունեության մեջ։ Փորձագետների կարծիքով այս միտումը մասնավոր հատվածին թույլ կտա էապես բարձրացնել իր արտադրական կարողությունները եւ կրճատել ժամանակի եւ ֆինանսական ծախսերը։ Большинство наших предпринимателей долгие годы работали традиционными методами. Մեր ձեռնարկատերերի մեծ մասն աշխատում է ավանդական մեթոդներով, լինի դա գյուղատնտեսություն, առևտուր կամ ինչ-որ այլ տեխնոլոգիա։ Եթե մենք ազատագրված տարածքներում կիրառենք նոր տեխնոլոգիաներ, ապա կարող ենք մի քանի անգամ բարձրացնել արտադրողականությունը։ Ղարաբաղում խելացի բնակավայրերի ստեղծման հայեցակարգի նպատակը մարդկանց կյանքի համար հարմարավետ, տնտեսապես շահավետ պայմանների ստեղծումն է։ Փորձագետների կարծիքով այս նպատակների իրագործումը կապահովի ազատագրված տարածքների կայուն զարգացումը։